Բարև ձեզ, ես եմ Արտյոմը, և եթե դուք հիշում եք, ես արգել եմ նոր պերսոնաժ Battlefield Bad Company 2 խաղի համար, և ես նրանով շատ քիչ եմ խաղացել, ավելի մեքենա չէ, 3 հոգի վազում եմ մեքենայի մոտ, և ես չէի նստելու, և նրանց մեկը պիտի վազելով գա, քանի որ բատրացկելի վրա մնաշատը կարող են ստա 2 հոգի. Հարցը դա չէ, հա, քանի որ մենք սարքել ենք նոր պերսոնաժ, ես ակտիվացել եմ XM8 զենք, F2000 զենք, ինչպես նաև կալիմատր պրիցել և 4 անգամ օպտիկացնող օպտիկական պրիցելը, և քանի որ սխաղում եմ զախված ռեժիմ, ես ուղղակի պետք է գրավեմ կետեր, այս նոր գրավեցի C կետը, որը ինձ տվեց 150 աչոք, և ես շարունակում գրավել B կետը. Որը ստվեց 75 աչոք, ինչով նա 150-ի սկսեց 75, քանի որ նա դեռ ես նոր էի գրավում, իսկ ստեղ արդեն մեքենաները գրավել էին, ոյ, ինձ խփեցին, այդ սենյակի մեջ չնկատեցի, հա, քանի որ իմ ընկերները արդեն գրավում էին բեկետի, իսկ ես կեսից գնացի, դրա համար ես ստացա 75 միավոր, իսկ եթե սկզբից գնայի ինչպես ցեն, ես կստանայի 150 միավոր, հա, կարակորդ. Скажите, у меня тут снайпер. Приём. Чё, артен сранил ХП. Это снайпера. Патрон так. Второй. Կարող ամարդը, ոյ, ինձ կողքից վրակում են, ուրա, ողա, պատրոններա պետք, սա փոքրի քարտեզը և գոյություն չունի ստեղ տանք ամպետեր, այլ գոյություն ընդամենը մեկ կվադրացիկլ մենակ ետ, ահա և մնում է ակ ետը գրավեն, դնանք թաղաքում, որպեսի ակարակորդի աչկ չունենք, այը վերևում հարավոր ակարակորդ չունենքաց ասնեմ չտեսաս, տեղել չկահան մեկը, սնայպերը, և գրավում ենք ակետը, այը ես ինստում տեսել էր սնայպեր, քանի որ ինչ գոյություն Սնայպերը նստաց է կվադրացիկլը, բայց նա չասցրեց շրկանի, որ ես նրա վրա ենց սպանեցի, մերջ, ակետն էլ եմ գրավե, այվ ես մորացա որ ասեմ, որ խաղում եմ ամերիկացիներ կողմից ռուսների դեմ, այվ բայց այդքան էլ լավ տեղ չի, ստեղ ինձ կարան հանգիստ կրակեն, այ, ինչ է ես ասում, աուջով խպեցին, և նրան գրավում են ակետը, որ ես գրավել էի, սա չուտի թուլադրվի, այստեպ դիմյոք է չկա, բաս պիտի լիներ, կամ իմ թիմակիս նտել գրանտ շպրտել, գրանտամիլով կարակ եմ, մերսի ախբերս ունից բայացիր, հերվից, ուղակի այս ժեշտ ինձ կպայի, ետ ստեղ մարդ կա, մարդ չկա, ինչոր շենք է կանդվում, շենք է կանդվում, այն շենքն է լինելու, մի ռոպ է, ուրեմ ստեղ մոտակայքում արդ դեղնի, ակարակորդը հեմ, էսա,
Ferrer lan çorta. Ay. Tanrı burası çıkıp abi ki. Anas kanalir. Versnem optika kompritselam. Ay, я сузуме сахме абайт. Час сайти. Սինյոր ձվանի այդ ամենավերջին ձվանին է, որը հնարավոր է այս խաղում, և այդ ձվանի ով մարդին ձվանեց, և ես էլ չասրեցի սեղմեմ ան, որի դուրս է կապեմ և գտնում եմ չորոր տեղում, այյ, այդ ձվանին տեն շատ կարջունի, կարևորն է թե ինչ ձև խաղացող է, կարող անեմ արդյոք նարակով նորոշվել, թե ոչ։ Так, что с ней давай, Баркан? Ты че, Антонара, без... Так, что я не хавал, дай Здесь пехота, легкое оружие, пробьем! Ես տարանշկանշում եմ 6-որ, թե 5-որ ձվանի եմ, կոնգրետ չեմ իշում, բայց գտեմ, որ շատ ծած եմ, ոչ ունեմ, ես կմյուս պերսանաժով ունեմ 28-որ ձվանի, պատրոներին ինձ պետ գալու, Ես մետը ձեզ համար այս ռազրուշեմ ես ձեզ արմանարի չէ կան, որ սա բատարվիրն է, ու ստեղ ամեն ինչ պայքմ են, ու իսկ ետեք կարակ է գետնին էլի զգացվելու է այդ որտեղ եղել է պայքյուն, իր փոսի համար, ստեղ ինչ որակարակորդ կա, բայց որին ես չեմ տեսնում, կա բացելու նարավորություն, ուրեմ եմ պտի պայթեսնեմ այս, այս պետք է լինելու գրանատներ, ըհմ, եվս մեկին կլխին, ա պայթեցրեցի, ես մյուս կողմը պայք եմ, ադել ես կողմը բացեմ, Командный меч. Եվ ձեք է տվանց որդ է մերոնք տանում են, ու ճշտ էր անում են,
այստեղ մարդ կա թե չէ։ Դեսան քարը ուղակի ծստվածն մարդ է։ Այ ես կեսեն երկօքեն, երկօքեն արդեն գրանց շուտը, այ չա սրեցի։ Ավա ցենսը լեղնում։ Կարևորը հասցրեցի գոնե սրանց միջից մի օգուս բանեմ։ Բազա պրոտիվնիկա զաչիշչենա։ Որտեղ մարդիկ կան, որ նույնիսկ երկու հոգով են դնում, չի կարողանում գոնե մեկին սպանել։ Սկստեղ իրանք երեք հոգով են, բայց ես մեջներից մի օգուս գոնե հասցրեցի սպանեմ։ Հա, 100 մարդ տեղ դուրս եկան, քեսա ցեկետն է կվերցնեմ։ Սնայպերով կրակում ես մասերից։ Ես կոնկրետ չգիտեմ թե որտեղ ցենից կրակում։ Ինչ որ դինեմ շատ զգուշ, որպեսզի չմանամ։ Ես դա չեմ վերնել։ Եթե պլեսկա։ Волк 2, база потеряна. Мы потеряли базу. Верч, մի հատ էս վերևները նայեմ։ Հնարավոր է սնայպեր լինի հենց այստեղ, որտեղ հիմնականում այստեղ են նրանք սատկանաստում։ Противник, Макиев. Չէ, բայց ոնց որ թե մաքուր է։ Ուզում ենս դանակով խփեմ մոտ ցե տպավորություններ։ Սպասում, որ սեն ծխպելու է։ Вот и всё, давай. А бежишкин уже твой, вот мы тебя не прокатим. Այ օրինակ էս պայմանը համար անհասկանալի է, թե ոնց կարողացավ նա ինձ մի կարակոցով ինձ սպանել։ Հաղա մայկով մի փոքր ստեղ մոռացել է, որ կա բես պիլոտ նույնիսկ, որը մերը բարձրացնում է, F-ը ցածրացնում է ես բես պիլոտնիկը, իսկ մոդուլ ավելացնելուց հետո V-ը M-ը ամեն դեպքում ռակետը բաց թողնելու, իսկ այ արդեն աջ գրիկը ես չեմ կարող ասել թե ինչ անելու։ Ձախ գրիկը դան ՊԿՄ-ն է։ Վարձանում ես վերևը, որովհետև բեսպլոտնիկից ես տեսա որտեղ կա հակառակորդ։ Տրի տրի անտատ սեղմեն պրաբելը որպեսի բարձրանա։ Այկով այդ խանել լավ չխաղացի, իմ ես դուր չեկավ, զենք փոխեմ նորից X-M8-ի։ Ու գրոյեմ пакета. Наблюдаю пехоту противника. Մենք հաղթում ենք։ Ռուսներին։ Ենը մեկ ստեղ են, մեկը դեպին կոմ պախչեց, թաքում եմ ստեղ։ Մեկ,
сделать. А, Эрко Ковен. Ремарагваск. Волк 2, они взяли базу. Ева. Противник. Никсамут Зенг. Йорге. Пришла расплата. Прикрой, перезаряжаю. Зенг это вон сорт игра. Вумен байтс. Երևի մերոն մտած է նրա մասը, որ նրան հակարս չգրավեն ցեկետը, չէ, գրավեցին անընդեղ։ Держи колеса! Ամենքը, չմերով, պիստոլետով, դանակով, վերջ, չմերով, վերջին է մնում, չէ չէ ասերը ծպոնել և մենք հաղթեցին։ Այսօր այսքանը ձեզ է տեր Արտյոմը, եթերում սուպեր խաղերն է, տվեք լայք, պատպիսկա, կոմենտներ գրեք, եթե ուզում ենք, կհանդիպենք։